Իմիջիայլոց, տիկին Անդրեասյան, տեսեք, այդտեղ մենք շատ կարևոր մի տեղի հասանք, որտեղ մենք անընդհատ պրոբլեմ ենք ունենում։ Մենք ասում ենք, դե օրինակ նայեք, օրինակ բանը, ինչ ասեմ, որ երկրներից մեր գործընկեր, օրինակ Լիտվայում կրթության վրա ծախսվում է ՀՆԱ-ի այսինչ տոկոսը։ Եվ մենք ասում ենք, դե եկեք բյուջեն մեծացնենք, կրթության վրա ծախսվում է ՀՆԱ-ի այսինչ տոկոսը, մերը դրա կեսն է կամ դրա 10%-ն է կամ դրա 5%-ն է։ Բայց հիմա որ հետ գնանք ուսումնասիրենք կառուցվածքը, պարզվի, կարող է պարզվի այդ ՀՆԱ-ի այդ տարբերվող տոկոսի 70%-ը հենց շենքերի վարձակալության գումարն է։ Ու մենք անընդհատ չենք կարողանում քաղաքականություն վարենք։ Անընդհատ մեր վիճակագրությունները դեֆորմացված են, որովհետև մեր մոտ բանում, կներեք, զարգացած երկրներում տենց տող չկա, որի դեմը գրած լինի ձրի, ձրի։ Մեր երկրում տողերի 70%-ի դեմը վիրտուալ գրած է ձրի, հետո մենք ասում ենք, բայց այս երկրում ՀՆԱ այսքան տոկոսն է, մեր երկրում ՀՆԱ այսքան տոկոսն է։ Մենք մեր հələ ՀՆԱ-ն ու մեր ծախսերը հաշվել չգիտենք նորմալ։ Մենք ո՞նց ենք պատրաստվում երկիր կառավարել, էլ չեմ ասում ոնց ենք պատրաստվում համակարգ կառավարել, եւ ընդհանուր առմամբ կարծում եմ այդ տրամաբանություն ամենամեծ սոցիալ հոգեբանական պրոբլեմներից մեկը այն է, որ մենք բան ենք անում, ամեն ինչ չենք տանում դեպի թվայնացում, բառից ոչ թե թվայնացման իմաստով, որ մենք ամեն ինչի թիվը պետք է հասկանանք, ամեն ինչը ծախս է, ամեն ինչի եւ սա իմ կարծիքով սա մի պրոցես է, որը մենք սկսել ենք դեռ բավականին երկար ժամանակ առաջ, երբ որ ես ասացի, որ եկեք, հարգելի գործընկերներ, եկեք հրաժարվենք կոթողացման տրամաբանությունից։ Կոթողացման տրամաբանությունից պետք է այն ինչ որ մեզ համար կոթող է, այն ինչ որ մեզ համար տաճար է, դեմը պիտի գրենք տաճար, ինչի դեմը գրած չի տաճար, պետք է գրված չլինի տաճար։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։